Տխուր մտտումատուն ասում է ընդհանրենք 6 եմ ստացել, ոնց որ գիտենք, որ պետք է ավելի շատ աշխատի։ Տիկին Քրիստինեն անհանգստացած է, հիմա ինչպես է իմանալու տղան, ինչպես է դասը յուրացրել, օնլայն մատյան կամ օրագիր չի մտնում, երեխան է ասում ինչ է ստացել և եթե ցածր է լինում գնահատականը միասին ուղում են, նշում է ցածր գնահատականը մոտիվացնում է ավելի լավ սովորել։ Հիմա եթե այդ գնահատականը չլինի, այս դեպքում ինչ ենք տեսնելու, ոնց ենք իմանալու ինչքան էր սովորել, այնքան որ լավ կամ վատ, դա ուրատանելու չգիտենք։ Հիմա երբ որ ստանում է 8, տխրում է, պայքարում է, որ սարքի դա 9-ը, կամ չգիտեմ, եթե 6-ը, ուրեմն ես էլ արդեն գիտեմ, որ շատ վատ է սովորել, հենց այնպես չի, 6-ը, գիտենք, որ պետք է աճի, պետք է սովորի։ Հիմա ուղղակի եթե այդ գնահատականը չլինի, կբավարարվի այդքանով։ Կրթության ազգային կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը նշում է, թվանշանի դեպքում ծնողը չի հասկանում, թե երեխան ինչից է թերանում։ Այս նոր չափորոշիչով ծնողը կստանա ուսուցչի նկարագրությունն էլեկտրոնային մատյանում կամ օրագրում։ Ծնողը կստանա թղթի վրա այդ նկարագրությունը, որը ուսուցիչը լրացրել է, և դրանով պատկերացնի, որ այս կամ այն աշխատանքը երեխան կարողանում է անել, և սյունակներով նշված լավ է կարողանում անել, բավարար է կարողանում անել, եթե աշակերտը ստանում է 7 միավոր գնահատական, ինչ է դա նշանակում, ինչ է այդ գնահատականից հասկանում ծնողը։ Տիկին Քրիստինեն նշում է, հիմա դպրոցում չեն գնահատում հայոց եկեղեցու պատմություն առարկան, հենց այս պատճառով էլ տղային այսպես ասած ստիպում է, որ այդ առարկան լավ սովորի։ Էդուարդ Գրիգորյանն էլ ավելացնում է, գնահատականը մրցակցություն է ծնում, սա էլ մարդուն օգնում է աճել։ Երբ որ երեխան գալիս է տուն ու ասում է, որ կամ ստացել է բաց այդ գնահատական, ասենք ձեր ասած 9-ը կլինի կամ 8 կլինի, ինքը մեծ ոգևորությամբ է դա ասում, անգամ շեշտում էլ, որ իրանց դասարանից այսինչը լավ չէ պատասխանել, ցանկացած պատագայում կլինի դպրոցում, կլինի սպորտում, կամ չգիտեմ ոտ բնակավարում ուզում լինի, առողջ մրցակցությունը դա բերում է, ասենք, ինչ-որ բարձունքների։ Հասարակ օրինակ բերեմ ձեզ, հեպը, երբ որ չի գնահատվում, երբ որ տղայիս ասում եմ, դու հեպ սովորել ես, ասում է, լավ, մա մեկա հեպը չի գնահատվում, կարող եմ այսօր էլ չսովորել։ Այսինքն երեխեքի համար այդ գնահատականը նաև ոնց որ մոտիվացիա է, պարտադրանք է ինչ-որտեղ, որ մանավանդ են միջին տարիքում, որ չեն ուզում ցածր ստանան, չեն ուզում երկու ստանան, դրանից տխրում են։ Արտաշես Թորոսյանը նշում է, որ գնահատականի դեպքում ծնողները դժգոհում են, թե ինչու է իրենց երեխան ստացել 5 կամ 6, իսկ այս դեպքում կիմանան հստակ պատասխանը։ Ծնողները ժամը լրատվականի հետ զրույցում նշում են, որ ցածր գնահատականի դեպքում զանգում են ուսուցչին և պարզում պատճառը։ Եթե գնահատական չլինի, դժվար կլինի երեխաներին գրասեղանի առաջ նստեցնելը։ Եթե այդ մեկնաբանության մեջ բոլորի մոտ գրածել լավ, լավ, լավ կամ գերազանց, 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 հիմա անպայման վերևը պետք է գրել 10, որ ծնողը հասկանա, որ իր երեխան սովորում է շատ լավ։ Գնահատականներ չեն ուզում դնեն, մինչև 5-րդ դասարան ես ծնող եմ, օրինակ ես լավ եմ զգում, որ իմ երեխան գնահատականով դպրոց է գալի, կամ ես իմանում եմ, գոնե իմ երեխան այսօր 5-ի էր, 4-ի էր, 10-ի էր, թե 6-ի էր, բա ծնող ենք, չիմանանք ինչի համար ենք դպրոց գնում, հայոց լեզուն կրճատում են, գրականությունը կրճատում են, խորենացին հանում են, նարեկացին հանում են, եկեղեցու պատմությունը հանում են, դեմ են ՆԶՊ առարկային։ Այսինքն, եթե տղաները մեր այսօր դպրոցից ՆԶՊ չսովորեն, վաղը միսօր բանակում ո՞նց են ծառայելու։ Էդի մեկ, երկրորդը, ո՞նց կարա մեր աշակերտը 4-րդ դասարանից սկսած չկարողանա նարեկացի, քուչակ, խորենացի, մեր պատմությունը չիմանա։ Առաջիկա մեկ ամսում կպարզվի հանրակրթության պետական չափորոշիչները կիրառելու գրաֆիկը, մինչև համընդհանուր կիրառումը չափորոշիչը կանցնի փորձարկում, որը կսկսվի 2021 թվականի սեպտեմբերին, 2023 թվականից կներդրվի բոլոր դպրոցներում։ Ալադավ Փիանարամ Գրիգորյան, Գառնիկ Մելքոնյան, ժամ լրատվական։